Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի հարգելի անդամներ, նիստի հարգելի մասնակիցներ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2018 թվականի դեկտեմբերի 10-ի արտահերթ նիստը հայտարարում եմ սկսված։ Նիստի աշխատանքներին մասնակցում են հանձնաժողովի բոլոր անդամները, նիստն իրավազոր է, և այսօրվա արտահերթ նիստի օրակարգի նախագծի կազմումը պայմանավորված է եղել Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի պահանջներով, և օրակարգի նախագծում ընդգրկված է մեկ հարց. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի դեկտեմբերի 9-ի արտահերթ ընտրությունների նախնական արդյունքների ամփոփում։ Նախ տեղեկացնեմ, որ համաձայն Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի պահանջների, տեղամասային ընտրական հանձնաժողովներն ավարտում էին արձանագրությունների կազմումը և որպես վերջնաժամկետ սահմանված էր այսօր առավոտյան ժամը 8-ը։ Այնուհետև տարածքային ընտրական հանձնաժողովը ընտրական տեղամասերում քվեարկության արդյունքների արձանագրությունների տվյալների մուտքագրումը պետք է իրականացներ համակարգիչ, որի համար ժամկետ սահմանված էր մինչև ժամը 16:00-ին, և կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից քվեարկության ավարտից հետո նախնական արդյունքների ամփոփման համար սահմանված էր 24:00 ժամկետ։ Տեղեկացնեմ, որ առավոտյան ժամը 8:00-ին ըստ էության արդեն իսկ ավարտվել էին տեղամասային ընտրական հանձնաժողովների կողմից քվեարկության արդյունքների արձանագրությունների տվյալների մուտքագրումը համակարգիչ, և նշվածով պայմանավորված կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախապատրաստեց արձանագրություն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի դեկտեմբերի 9-ի արտահերթ ընտրությունների քվեարկության նախնական արդյունքների վերաբերյալ։ Այժմ ներկայացնեմ արձանագրության տեքստը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններ 9 դեկտեմբերի 2018 թվական արձանագրություն ազգային ժողովի ընտրությունների քվեարկության արդյունքների կենտրոնական ընտրական հանձնաժողովն արձանագրում է։ Ընտրողների ցուցակում ընդգրկված ընտրողների ընդհանուր թիվը 2,591,276, քվեարկության օրն ընտրական տեղամասում կազմված ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 131, շրջիկ արկղով քվեարկող ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 1,209, էլեկտրոնային եղանակով քվեարկության մասնակցած ընտրողների թիվը 504, ընտրողների ընդհանուր թիվը 2,593,120, քվեարկության մասնակիցների ընդհանուր թիվը 1,262,164, կամ որ նույնն է 48.67%։ տեղամասային ընտրական հանձնաժողովներին հատկացված ինքնասոսնձվող դրոշմանիշերի ընդհանուր թիվը 2,689,800, տեղամասային ընտրական հանձնաժողովներին հատկացված համարակալված կտրոնների ընդհանուր թիվը 2,294,800, ընտրողներից ստացված տեխնիկական սարքավորման տպված կտրոնների ընդհանուր թիվը 1,257,766, ընտրողներից ստացված համարակալված քվեարկության կտրոնների ընդհանուր թիվը 2,007,268, ընտրողներից ստացված կտրոնների ընդհանուր թիվը 1,260,534, չօգտագործված համարակալված կտրոնների ընդհանուր թիվը 2,284,038, չօգտագործված ինքնասոսնձվող դրոշմանիշերի ընդհանուր թիվը 1,429,310, անվավեր քվեաթերթիկների թիվը 4,675։ Այժմ ներկայացնեմ կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվը ըստ ազգային ժողովին մասնակցող կուսակցությունների դաշինքների կներկայացվի թիվը, ինչպես նաև յուրաքանչյուր ընտրական տարածքում կուսակցությունների դաշինքի կողմից ստացված կողմ քվեաթերթիկները։ Այսպես, Հայաստանի Հանրապետական կուսակցություն 59,068, կամ որ նույնն է 4.7%։ Թիվ 1 ընտրական տարածքում Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 6,745, թիվ 2 ընտրական տարածք 8,367, թիվ 3 ընտրական տարածք 4,548, թիվ 4 ընտրական տարածք 6,252, թիվ 5 ընտրական տարածք 7,148, թիվ 6 ընտրական տարածք 2,655, թիվ 7 ընտրական տարածք 1,278,
Թիվ 8 ընտրական տարածք 2655, Թիվ 9 ընտրական տարածք 7961, Թիվ 10 ընտրական տարածք 4145, Թիվ 11 ընտրական տարածք 3029, Թիվ 12 ընտրական տարածք 2907 և Թիվ 13 ընտրական տարածք 1369. Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն։ Կոմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվը 8533 կամ 0.68%. Թիվ 1 ընտրական տարածքում կուսակցությունը ստացել է 867 կոմ քվեարկած քվեաթերթիկներ։ Թիվ 2 ընտրական տարածք 1170, Թիվ 3 ընտրական տարածք 1116, Թիվ 4 ընտրական տարածք 917, Թիվ 5 ընտրական տարածք 415, Թիվ 6 ընտրական տարածք 384, Թիվ 7 ընտրական տարածք 501, Թիվ 8 ընտրական տարածք 256, Թիվ 9 ընտրական տարածք 331, Թիվ 10 ընտրական տարածք 501, Թիվ 11 ընտրական տարածք 313, Թիվ 12 ընտրական տարածք 632 և Թիվ 13 ընտրական տարածք 1118 կոմ քվեարկած քվեաթերթիկներ։ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցություն։ Կոմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվը 48822 կամ 3.89%։ Թիվ 1 ընտրական տարածքում հայ հեղափոխական դաշնակցության կոմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 2172, Թիվ 2 ընտրական տարածք 2738, Թիվ 3 ընտրական տարածք 1561, Թիվ 4 ընտրական տարածք 2103, Թիվ 5 ընտրական տարածք 2737, Թիվ 6 ընտրական տարածք 4049, Թիվ 7 ընտրական տարածք 3855, Թիվ 8 ընտրական տարածք 6779, Թիվ 9 ընտրական տարածք 2845, Թիվ 10 ընտրական տարածք 4864, Թիվ 11 ընտրական տարածք 6683, Թիվ 12 ընտրական տարածք 4242 և Թիվ 13 ընտրական տարածք 4183։ Իմ քայլը դաշինք։ Կոմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվը 884849 կամ 70.44%։ Թիվ 1 ընտրական տարածքում իմ քայլը դաշինքի կոմ քվեարկած քվեաթերթիկների թիվը 67962, Թիվ 2 ընտրական տարածք 73610, Թիվ 3 ընտրական տարածք 79886, Թիվ 4 ընտրական տարածք 68920, Թիվ 5 ընտրական տարածք 81111, Թիվ 6 ընտրական տարածք 69512, Թիվ 7 ընտրական տարածք 42084, Թիվ 8 ընտրական տարածք 68021, Թիվ 9 ընտրական տարածք 78038, Թիվ 10 ընտրական տարածք 79254, Թիվ 11 ընտրական տարածք 68056, Թիվ 12 ընտրական տարածք 65470 և Թիվ 13 ընտրական տարածքում ստացված կոմ քվեաթերթիկների թիվը 42532։ Լուսավոր Հայաստան կուսակցություն։ Կոմ քվեարկած քվեաթերթիկների թիվը 80049, որը կազմում է 6.37%։ Թիվ 1 ընտրական տարածք 7698, Թիվ 2 ընտրական տարածք 7671, Թիվ 3 ընտրական տարածք 7679, Թիվ 4 ընտրական տարածք 7294, Թիվ 5 ընտրական տարածք 4368, Թիվ 6 ընտրական տարածք 8752, Թիվ 7 ընտրական տարածք 4085, Թիվ 8 ընտրական տարածք 4556, Թիվ 9 ընտրական տարածք 9157, Թիվ 10 ընտրական տարածք 4161,
թիվ 11 ընտրական տարածք 8406, թիվ 12 ընտրական տարածք 4186 և թիվ 13 ընտրական տարածք 2011։ Քրիստոնյա ժողովրդական վերածնունդ կուսակցություն։ Կուսակցության ստացած կոմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվն է 6460 կամ 0.51%։ Թիվ 1 ընտրական տարածքում կուսակցության ստացած կոմ քվեաթերթիկներն են 789, թիվ 2 ընտրական տարածք 687, թիվ 3 ընտրական տարածք 641, թիվ 4 ընտրական տարածք 680, թիվ 5 ընտրական տարածք 367, թիվ 6 ընտրական տարածք 401, թիվ 7 ընտրական տարածք 154, թիվ 8 ընտրական տարածք 253, թիվ 9 ընտրական տարածք 372, թիվ 10 ընտրական տարածք 777, թիվ 11 ընտրական տարածք 659, թիվ 12 ընտրական տարածք 499 և թիվ 13 ընտրական տարածք 177։ Ազգային առաջընթաց կուսակցության կոմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 4122, թիվ 1 ընտրական տարածքում կուսակցության ստացած կոմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 405, թիվ 2 ընտրական տարածք 331, թիվ 3 ընտրական տարածք 400, թիվ 4 ընտրական տարածք 330, թիվ 5 ընտրական տարածք 261, թիվ 6 ընտրական տարածք 250, թիվ 7 ընտրական տարածք 143, թիվ 8 ընտրական տարածք 346, թիվ 9 ընտրական տարածք 225, թիվ 10 ընտրական տարածք 679, թիվ 11 ընտրական տարածք 122, թիվ 12 ընտրական տարածք 347 և թիվ 13 ընտրական տարածք 283, 0.33%։ Մենք դաշինք, կողմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվն է 25174 կամ 2%։ Առաջին ընտրական տարածքում կոմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 1433, թիվ 2 ընտրական տարածքում 2085, թիվ 3 ընտրական տարածք 1687, թիվ 4 ընտրական տարածք 1867, թիվ 5 ընտրական տարածք 2763, թիվ 6 ընտրական տարածք 3367, թիվ 7 ընտրական տարածք 708, թիվ 8 ընտրական տարածք 2062, թիվ 9 ընտրական տարածք 939, թիվ 10 ընտրական տարածք 1397, թիվ 11 ընտրական տարածք 1852, թիվ 12 ընտրական տարածք 3276 և թիվ 13 ընտրական տարածք 1738։ Օրինաց երկիր կուսակցության կողմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվն է 12390 կամ 0.99%։ Թիվ 1 ընտրական տարածքում կուսակցության կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 1008, թիվ 2 ընտրական տարածք 972, թիվ 3 ընտրական տարածք 1149, թիվ 4 ընտրական տարածք 683, թիվ 5 ընտրական տարածք 1586, թիվ 6 ընտրական տարածք 497, թիվ 7 ընտրական տարածք 1108, թիվ 8 ընտրական տարածք 1408, թիվ 9 ընտրական տարածք 1415, թիվ 10 ընտրական տարածք 563, թիվ 11 ընտրական տարածք 921, թիվ 12 ընտրական տարածք 467 և թիվ 13 ընտրական տարածք 612։ Սաստան ծրեր համարիկական կուսակցություն։ Կուսակցության կոմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվն է 22868 կամ 1.82%։ Թիվ 1 ընտրական տարածքում կոմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 2281, թիվ 2 ընտրական տարածք
2703, թիվ 3 ընտրական տարածք 1941, թիվ 4 ընտրական տարածք 2417, թիվ 5 ընտրական տարածք 1882, թիվ 6 ընտրական տարածք 1745, թիվ 7 ընտրական տարածք 883, թիվ 8 ընտրական տարածք 1534, թիվ 9 ընտրական տարածք 2011, թիվ 10 ընտրական տարածք 1437, թիվ 11 ընտրական տարածք 2157, թիվ 12 ընտրական տարածք 1052 և թիվ 13 ընտրական տարածք 820. Բարգավաճ Հայաստան կուսակցություն, կողմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թիվն է 103837 կամ 8.27%. Թիվ 1 ընտրական տարածքում կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվն է 5522, թիվ 2 ընտրական տարածք 4412, թիվ 3 ընտրական տարածք 3370, թիվ 4 ընտրական տարածք 5446, թիվ 5 ընտրական տարածք 9138, թիվ 6 ընտրական տարածք 11963, թիվ 7 ընտրական տարածք 6222, թիվ 8 ընտրական տարածք 8277, թիվ 9 ընտրական տարածք 9261, թիվ 10 ընտրական տարածք 19275, թիվ 11 ընտրական տարածք 11141, թիվ 12 ընտրական տարածք 7102 և թիվ 13 ընտրական տարածք 2695, անճշտությունների գումարային չափը 521։ Ներկայացվեց ըստեղության արձանագրության թվային տվյալները, միաժամանակ արձանագրությանը կից ներկայացվում է նաև կուսակցությունների տարածքային ընտրական ցուցակներում ընդգրկված թեկնածուների ստացած կողմ ձայները։ Արձանագրության երկու օրինակներն ստորագրված են հանձնաժողովի բոլոր անդամների կողմից, հատուկ կարծիք ներկայացված չէ։ Արձանագրության ընդհանուր ծավալը 39 էջ։ Ըստ էության արձանագրությունը կազմվեց և ստորագրվեց հանձնաժողովի անդամների կողմից, սա էր այսօրվա նիստի օրակարգում ընդգրկված հարցը, որը մենք ընտրական օրենսգրքի պահանջներին համապատասխան պետք է իրականացնեինք, այսպիսով օրակարգը սպառված է բոլորին, շնորհակալություն նիստին մասնակցելու համար։